2012 թվական սեպտեմբերի 7 ժողովուրդ ջան, այսօր դնագարենք մեր քաղաքի ամենափախած մոլորած փողոցներից մեկը։ Առաջվա սպոյս խոնտանջեր ունի վերմագի հետևի փողոցներից է։ Մե փողոցի անունը տոշնի գիտեմ, Ֆուրմանով է, մյուսն էլ Հալբատ կիմանանք տեղի ժողովրդից, մնացենք։ Կներեք, մեր բանը հարցեմ, այն կողքի փողոցի անունը ինչո՞ր է։ Ինչ։ Սունդուկյան, մերսի։ Ստեղից վարի ճանապարհ կա, չէ՞։ Մերսի։ Ծախպտի երթան։ Սիկ Ֆուրմանով փողոցն է, ժողովուրդ ջան։ Ստեղ ես կասեի զառի վարի վրա։ Չան, ես ինչ զառի վարի։ Το κουσέμου στη μάνα. Στέχ περτσαβέτ πόχο τσάσκης. Σουντουγιάν, τσέ. Εμείο ρεμεν, κερτάνκ τάρνανκ κτέπι, Σουντουγιάν πόχο τσ. Σεκίντσορ νερπάνσκε, Φουρμανοβή νερπάνσκε ρεβί.
Այդել սունդուգյան փողոցի վերջնամասի թոլը։ Ես համոզված եմ, որ մեր քաղաքի ժողովրդի մեծ մասը դաժե չի դեռ այսպես փողոց կա։ Անկելի թոլի մոտ, ժողովուրդ ջան։ Սպեսեր մեր քաղաքն էսօր։